Ուղղակի Նավանեսյան, այս օրերին ձեզ հետ կապվող ամենաշատ քննարկվող հարցը հետևյալն է. Ինչու է առողջապահության նախարարը հետին թվով որոշում նոր հրաման արձակել, կապված այն բանի հետ, որ ոստիկանությունը կարողանա օգտագործել Զարիա 3 տեսակի նռնակները, ինչ մեկնաբանություն ունեք։ Ինչ են նշանակում հետին թվով, ուրեմն տեսեք, հրամանները ընդունելու որոշակի ընթացակարգ կա, մենք պահպանելով օրենքով սահմանված ընթացակարգը որոշակի փոփոխություններ ենք իրականացրել, կարող է գրավոր հարցում ուղարկել եւ ձեզ հստակ նաեւ բոլոր ժամկետների եւ ընթացակարգային մասով կներկայացնեմ։ Տիկին Ավանեսյան, ներողություն։ Ներողություն, հունիսի 12-ի դեպքերից հետո եք դուք այդ փոփոխությունը կատարել եւ այստեղ դա է ինտրիգը, ինչու այդ դեպքերից հետո ասում են իշխանությունը փորձում է հետին թվով սրբագրել իրեն։ Որևէ սրբագրման կամ բանի սահմանափակման հարց չկա, թե որ ամսաթվի եւ երբ են արվում փոփոխությունները, ասեցի, օրենքով սահմանված կարգով պահպանելով ընթացակարգերը, որևէ հետին թիվ, չգիտեմ ինչ չկա, ընդունվել է որոշում փոփոխության մասով, չեմ կարծում, որ այստեղ որևէ ինտրիգ կա։ Որոշումն է բաց հրապարակված։ Տիկին Ավանեսյան, նաև հարցը կայանում է նրանում, որ այս փորձագետների Զարիա 3-ը նախատեսված է զինված հանցագործների վնասազերծելու համար, իսկ հունիսի 12-ին Վահրամյան Դեմիրճյան ճանապարհահատվածում տեղի էր ունենում խաղաղ անհրաժարության ակցիա։ Եվ հիմքը ձեր որոշման ինչու՞ էր կայանում, որ Զարիա 3-ը այլևս կարող են կիրառել ոստիկանության կողմից։ Ես չգիտեմ ինչ փորձագետներ ովքեր են կարծիքներ արտահայտում, մենք ունենք համապատասխան մասնագիտական կառույցներ, ովքեր որ տալիս են եզրակացություն եւ համապատասխան IT եզրակացություններին որոշակի փոփոխություններ են իրականացվում մեր իրավական ակտերում։ Այս քանը կարող։ Եվ այն մարդկանց առողջությանը ինչ կանով է վնասակար նրա կիրառումը, դուք ինչ կարող եք ասել։ Ես չեմ դրա գնահատողը, ինչպես ասացի, կա մասնագիտական կառույց, որը ելնելով թե միջազգային փորձից, թե տվյալ ուրեմն միջոցների կիրառման արդյունքում հնարավոր որևէ մարդու առողջությանը հասցված վնասի ռիսկերից, կայացնում է որոշում ընդգրկելու տվյալ միջոցը մեր ուրեմն հրամանում, թե չէ։ Մասնագիտական խումբը որոշում է կայացրել, որ այն ինչ որ ընդգրկված է համապատասխանում է ստանդարտներին։ Եվ որ խնդրեմ հիմնավորումը կներկայացնեք, Տիկին Ավանեսյան, ինչու այս փուլում որոշվեց այն թույլատրելի դարձնել։ Չեմ կարծում, որ հատուկ հիմնավորում պետք է նշեմ, ինչպես նշեցի, կառավարության որոշումները եւ նախարարի հրամանները եւ մեր կարգավորումները ժամանակ առ ժամանակ փոփոխվում են, որտեղ մեր կյանքն էլ փոփոխվում է։ Եվ դուք կապ չեք տեսնում այդ դեպքի հունիսի 12-ի եւ այս համընկման հետ կապված, հա՞։ Ինչ կապ տեսնեմ։ Դե որ դա եղավ, հետո իշխանությունը դա թույլատրելի դարձրեց։ Ես նորից եմ կրկնում, կյանքը փոփոխվում է, առաջանում են որոշակի իրավիճակներ եւ անհրաժեշտություններ մեր իրավական ակտերը փոխելու, կապը այդքանն է։ Սևանի հիվանդանոցի վիճակին եմ ուզում անդրադառնալ, որովհետև մենք ահազանգ ենք ստացել, որ օրինակ վերջերս Սևանի ավականու անդամի, հա, թե դեպքը որտեղի ունեցավ Աֆիանը, տեղափոխվեց հիվանդանոց։ Երբ Աֆիանը տեղափոխվեց հիվանդանոց, հա, դրանից հետո այնտեղ ոչ բուժանձնակազմ է եղել, որ իրեն համապատասխան բուժօգնություն տրամադրի, չի եղել արյուն, որպեսզի տրվի իրեն, հա, սարսափելի պայմաններում է հիվանդանոցը, ահազանգ ունենք նաև, որ ընդամենը 1 շտապօգնության մեքենա է սպասարկում ամբողջ քաղաքի հիվանդանոցի։ Տեսեք, Սևանի բժշկական կենտրոնը նոր կառուցված բժշկական կենտրոն է, համալրված սարքավորումներով, անհրաժեշտ պարագաներով եւ չի կարելի ուղղակի հնարավոր չի ասել, որ սարսափելի պայմաններ են։ Կխնդրեմ ձեր գնահատականները որոշակի հիմնավորումներ ներկայացնեք։ Դե ահազանգը պետք է ստուգեք նոր հարց տակ, չէ՞, դրա մասին։ Կոնկրետ հարցը ինչին է վերաբերվել։ Կխնդրեմ գրավոր ներկայացրեք եւ կոնկրետ անձի, պացիենտի առողջական վիճակի կամ բժշկական գաղտնիք ներկայացնող ինֆորմացիա չեմ կարող ձեզ այսպես հրապարակային ասել։ Եթե կա կոնկրետ ուժարույին պատշաճ օգնություն տրամադրելու, խնդրում եմ ներկայացրեք, մենք կհասկանանք ինչու է խնդիրը։ Եվ օֆերտայի սկզբունքով այդ պատվերի տարածները որ պատուցում են։ Այո, կրկին մեզ արդեն 2 ամիսը քաղաքացիներն զանգահարում եւ ասում, որ սարսափելի հերթերի հետ են իրենք բախվում եւ եթե ուզում են պետպատվերով ծառայությունը ստանալ, 2-3 ամիս պետք է սպասեն։
տեսեք, դուք նորից գնահատականներ եք տալի, որը փաստեր չեն եւ ուղակի չափազանցված են։ Ինչ է նշանակում սարսափելի հերթեր։ 2-3 ամիսը պլանային միջամտության համար սարսափելի չէ, շատ նորմալ է, եւ ես միշտ կրկնում եմ, որ մինչեւ 4-6 ամիս ժամկետում ստանալ անհրաժեշտ պլանային միջամտությունը լրիվ տեղավորվում է միջազգային նաև ստանդարտների մեջ։ Այո, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի մեզ մոտ հերթերը հնարավորինս կարճ լինեն, եւ առաջիկայում էլ մենք արդեն իսկ նախագիծ ենք ներկայացրել որոշակի վերաբաշխումներ իրականացնելու համար, եւ այդ հերթերը էլ ավելի կկրճատվեն։ Բայց նորից եմ ասում, պետք է հասկանանք, որ կա երկու տիպի բժշկական օգնություն՝ անհետաձգելի եւ պլանային։ Եվ պլանային բուժօգնությունը մշտապես էլ հերթագրվելու է եւ այստեղ որևէ խնդիր չկա։ Իսկ եթե գործիքային եւ լաբորատոր հետազոտությունների մասին ենք խոսում, որոնք եւս պետք պատվերի շրջանակում դրամատերվում են եւ ինչ է սկսի հետազոտությունը, միջամտությունը, վիրահատությունը կա պլանային, որը որ կարող է իրականացվել մեր կողմից սահմանված ժամկետներում, եւ դա որևէ ձեւով չի ուրեմն վնասի առողջությանը։ Ես անձամբ, հա, ընտանիքի անդամի հետ ունեցել եմ այդ խնդիրը։ Զանգահարել եմ X հիվանդանոց եւ միայն 3 ամիս հետո կարող էր հարազատս համապատասխան լաբորատոր, չէ, գործիքային հետազոտությունը ստանալ, այսինքն ես ուղղակի վճարովի տարբերակն եմ ընտրել, որպեսզի չուշացնեմ։ Դա ձեր ընտրությունն է, նորից եմ կրկնում, 3 ամիս ժամկետում հերթագրվելը լրիվ նորմալ է։